Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաջողությամբ իր աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը, տաղավարում աշխատում է Հայկ Հիմինասյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը դերասան Ռաֆայել Քոթենջյանն է։ Ողջույն։ Ողջույն ես։ Հարգելի ուղեղներ, Թարմ ուղեղով հաղորդաշարի ընթացքում սովորաբար գիտեք, որ Թարմ ուղեղով ամփոփում ենք նախորդ օրերի լրահոսը, ամենակարևոր իրադարձությունները, փորձելով ավելի թափ գնահատականներ տալ այս կամ այն տեղի ունեցած իրադարձությանը, սակայն այսօր ոչ միայն Թարմ ուղեղով, այլև կփորձենք այսպես կենսափորձով ամփոփել վերջին օրերի Հայաստանում տեղի ունեցող գործընթացները։ Պարոն Քոթենջյան, շատերի մոտ տպավորություն է, թե հատել ենք անդառնալիության կետը։ Առհասարակ մեր Հայաստանը գահավիժում է, շուտով գոյություն չեն ունենա, այլ ինչ մնաց Տիգրան Մեծի կայսրությունից, պարոն Շինյանը ժամեր առաջ մեր եթերում ասաց, աշխարհի ինչքան հիմար ապուշկար պետություն ստեղծեց Տիգրան Մեծի կայսրությունը այսօրին է։ Դուք ինչ Հայաստանում եք այսօր ապրում, հիշում եք ձեզ ինչ ակնկալիքներ ունեիք այս Հայաստանից, գահավիժում ենք, անդառնալիության կետը հատել ենք, ինչ զգացողություն ունեք Հայաստանի ապագայի հետ կապված։ Ես ասեմ այդ հարցում բավականի օպտիմիստ եմ, եւ ամենակարևորը ճակատագրին հավատող եմ, ֆատալիստ եմ այդ առումով։ Ես գիտեմ, ինչ որ պիտի լինի, պիտի անպայման լինի, դա անխուսափելի է, եւ քանի որ բոլոր ակնկալիքներով մենք պիտի եւս մի քանի հազար տարի ապրենք, ես կարծում եմ այդ հազար տարվա մեջ մենք մեր բաժին ընկած տասնյակ տարիները կապրենք, լավ կապրենք, ես վստահ եմ, որովհետև բավականի երկար շրջան, մենք արդեն ապրեցինք են վատ դաժան տարիները, և կարծում եմ, որ մշտական մեզ համար հայտնի այն թեզը, որ կա զարգացման փուլեր, որ վատից հետո գալիս է լավը, լավից հետո գալիս է վատը, մենք բավականի երկար արդեն վատ ապրեցինք, գալիս է պահը, որ պիտի լավ ապրենք։ Ես հավատում եմ դրան եւ վստահ եմ, որ անպայման պիտի լավ ապրենք, թե դա կարող է կես տարի հետո լինի կամ մեկ ամիս հետո լինի, թե երեք, ես չեմ կարող դա ասեմ, այ դրա շնորհքը չունեմ կանխագուշակման, բայց այնուամենայնիվ վստահություն ունեմ, որ վաղ թե ուշ մենք հայերս պիտի լավ ապրենք, որովհետև բոլոր նախադրյալները ունենք լավ ապրելու։ Ինչու՞, նախ հայ ազգը խելոք է, շփվելով այսօրվա երիտասարդների հետ, ես տեսնում շատ շնորհալի երիտասարդներ ունենք, շատ գրագետ, շատ մեծին հարգող, ես անընդհատ շփվում եմ դրա հետ և անընդհատ տեսնում եմ դա և զարմանալս է, նայում եմ, որ այս երեխաները եմ ասում, որտեղ ես 74 տարեկան, իսկ այդ երեխաները մոտավորապես 18-19, 20 տարեկան են, ինձ համար երեխան են բնականաբար, ես տեսնում եմ, որ շատերը ոչ թե անդաստիրակ են, այլ դաստիրակության կարիք չունեն, դրա համար իրենք կարող են իրանք ունենան և վերապահեն իրենց, անդաստիրակ իրենք, ու այդ առումով ոչ թե անդաստիրակ են, այլ անդաստիրակ են, այսինքն դաստիրակվելու կարիք չունեն, իրենք արդեն տեղից դաստիրակված են, թե օրինակ երբ որ առիթ եմ ունեմ մանամատ իմ թորնիկը, շատ է սիրում հասարակական տրանսպորտով երթևեկելու, տրոլեյբուս, չգիտեմ ինչի նախապատվությունը տալիս է տրոլեյբուսին, բայց շատ է սիրում տրոլեյբուս, ես իր համար նստում եմ տրոլեյբուսներում, նստում, եթե ուրիշ ինքը ուզենա որևէ ուրիշ հասարակական տրանսպորտ, ես կնստեմ իր հետ, բայց ամենահետաքրքիր ինքը հաճույքով դա նստում է, և այդտեղ ես առիթ ունեմ տեսնելու, թե ինչպես են իրենց պահում երիտասարդները, շատ պատրաստական, շատ նուրբ ուշադիր մեծահասակների նկատմամբ, և շատ անգամ տեսնում եմ, որ այս երեխաներին դաստիրակելու կարիք չկա, իրանք տեղից դաստիրակված են, սա ձևական չեմ ասում, ես իսկապես անընդհատ տեսնում եմ, որ մեր երիտասարդները իսկապես դաստիրակված են, մի այդ թվում նաև դեպքեր, որ եղան
կապված բողոքների հետ, չգիտեմ ինչի, թե ինչպես էին պահում երիտասարդները, շատ գիրտ, շատ դաստիարակված, նույնիսկ հիշում եմ այդ ցույցերի ժամանակ ամուսնացող երեխաներ եղան, որ այդ ընթացքում ծանոթացան և ամուսնացան, դա հետաքրքիր չափանիշ այն բանի, որ մարդիկ վատ էմոցիաներով չեն լցված, այլ իրանց էմոցիաները ինքան դրական են, որ կարող է հանդիպեն իրար և սիրեն, ոչ թե ատելով ատեն մեկը մյուսին, այլ սիրեն, դրա մեջ ինչ-որ լավ բան ես տեսնում եմ, և լավ բանը պետք է անպայման ունենա իր արգաս, իր շերտեմանքը, ես կարծում եմ, որ սպասումները մենակ հաճելի են, և այդ սպասումները ես ապրում եմ։ Պան Քոթենջան, որ Հայաստանում էիք ձեզ որպես արվեստագետ, ստեղծագործող մարդ, զգում ինքնադրսևորված և երջանիկ, խոսքը զուտ դերասանի մասին է, դերասանի հոգխորթային Հայաստանում, թե անկախ Հայաստանում։ Ես զարմանալի է, բայց արտաքին կյանքի հետ թվում է, թե զարմանալի է, ես կապ չունեցա դրա հետ, միշտ ապրել եմ մի մթնոլորտում, որը շատ հաճելի է եղել, լինի դա այդ կոմունիստական շրջանը, թե հետո դրանից հետո, երևի թե ես ամենակարևորը ճիշտ մասնագիտություն եմ ընտրել, այսինքն իմ մասնագիտությունը ինձ օգնելա ճիշտ, երևի ամենակարևորը այն էր, որ ժամանակին, երբ որ հայրիկս իր տեղափոխումները ունեցավ, աշխատանքի տեղափոխում, իր ապրելը տեղի տեղափոխումները այնպես դասավորվեցին, որ ես վերջիվերջո հայտնվեցի Երևանում, իսկ կարող էի հայտնվեի միայն Թիֆլիսում, որտեղ այնտեղ եմ ծնվել, բայց հայտնվեցի Երևանում և ընդունվեցի, այսինքն հերթագա սովորելու, որտեղ սկզբնական Դզержинսկի դպրոցներ, հետո 58 դպրոցներ, հետո Մայակովսկի դպրոց, և այն հասունության պահին, այսինքն երբ որ արդեն գիտակցությունը սկսում էր աշխատել, ես եկա Մայակովսկ անվան դպրոց, և Մայակովսկ անվան դպրոցում հանդիպեցի փայլուն մի անձնավորության, Էլմիրա Արկադիևնա Մարտիրոսյան, որը ռուսաց լեզվի ուսուցչուհին էր, որը տարապում և ապրում էր թատրոնով, և իր ապրումները, իր թատրոնի նվիրվածությունը, ինքը փոխանցեց ինձ, ես կարծում եմ, ես էլ էի պատրաստ ինչ-որվի, չէինը մինչով կզբաղվեի, կողնադայով կզբաղվեի, ճարտարապետությամբ կզբաղվեի, ինչու եմ շեշտում ճարտարապետություն, որտեղ հայրիկս երազում էր, որ ես լինեի ճարտարապետ, և մեր տանը ճարտարապետության գրքեր կային, բավականի հետաքրքիր գրքեր, և հայրիկս մարդում էր, որ իր չկատարած երազանքը ճարտարապետության հետ կապված ես կկատարեմ, որտեվ մեր տանակար Միս Վանդերոյի գործերը, Գրոպիուսի գործերը, ամենամեծ ճարտարապետների գործերը և հայրիկես դրանցով ապրում էր և կարծում էր, որ ես իսկապես սկսեցի ապրել այդ ամեն ինչով, քանի որ այդ տանը, որ այդ գրքերը կար ես կարդում էի և հիացած էի այդ ամեն ինչով, բայց երևի թե ինչքան էլ հզոր էին այդ աշխարհը ներկայացնող մեծ ճարտարապետները, այնուամենայնիվ թատրոնի աշխարհը ինձ ավելի գերեց, իսկ դա ներկայացրեց Էլմիրա Արկադիևնա Մարտիրոսյան, որը իհարկե մենակ չէր, իր կողքը կանգնած էին Շեքսպիրը, իր կողքը կանգնած էին Չեխովը, Դաստայևսկին, և այլն, և այլն, և նրանք ավելի հաղթող դուսեկան, քանց է ճարտարապետները, խոսքս այդ մեծ փիլիսոփաների, մեծ դրամատուրգների մասին է, որ ես դրանցից ոչ միայն կարդալավ շփվեցի, այլ շնորհիվ Էլմիրա Արկադիևնա Մարտիրոսյանի խաղացի հետ կերպարներից մի քանիսը։ Ես հստակ չեմ հիշում, որ հատվածներ մեր բակի, բայց հիշում եմ, որ առաջին անգամ, երբ այսպես ես սկսեցի հեռուստացույց նայել, չգիտեմ ինչ-որ հաղորդումներ նայել, մեր բակում ինչ-որ հատված կար, որտեղ ջութակահարներ կամ ինչ-որ արվեստի ներկայացուցիչ էր, ում այսպես ճակետների մեջ ասած ոչ այդքան որպես լիարժեք քաղաքացու էին վերաբերվում,
Եվ առ այսօր իմ մոտ տպավորությունը, թե Հայաստանում նկարիչներին, ջութակահարներին, հա, երիտասարդներին, այսպես երկու մասակա, որը ծաղրում է արվեստագետներին, այսինքն կոպիտ եմ ձեզ ասում, ջութակահարը այդ լավ տղա, կարծում տղա, այդ ամայնը, որ կար, դա մեր բակից սկսվեց։ Գիտեք ինչ, մեր բակիցը սկսվեց, ես ես ասեմ, ես իմ ներկայացում ուղղիս խաղում եմ, իմ համեր ներկայացումը տղայիս հետ միասին խաղում եմ, մայքի հետ, դա հայ և որդի Քոթանջանները, որ խաղում ենք Արմա Բավաճարյան սրահում և մոտական խնդրումով հրավիրում եմ ձեզ, ամսի 39-ին համեցեք, ամսի 30-ին, երեկոյան ժամը 7-ին Արմա Բավաճարյան սրահում կլինի նման հանդիպում, այդ հանդիպման ժամանակ մենք տարբեր թեմաներով ենք խոսում և ինչի մասին եք դուք հիմա, որ հարցրեցիք ինձ, ասեցիք, ես այդեղ պատմում եմ, որ ցավոք սրտի մեր հայ ազգը անցել է, դե բոլոր ազգերը անցնում են փուլը, անգրագետ, գրագետ, հետո շատ գրագետ, եւ այլն, եւ այլն, այդ այդ անգրագիտության եւ անկրթության եւ բռիության փուլը մենք էլ ենք անցել, եւ ամենակարևորը, այդ դրա մասին եմ ես պատմում, ցավում եմ, որ մենք ունեցել ենք այդ շրջանը, երբ որ մենք զարգանում ենք 30-ական, 40-ական թվականներին, սակայն խորհրդային միության ժամանակ կարծես արդեն իսկ գրագետ ենք, այդպես չէ, չէ, այդպես չի, երեխաները միշտ բռի և անդաստիրյակ են լինում, որովհետև կամաց-կամաց, եթե իրանցով չզբաղվես, իրանք բռի և անդաստիրյակ կմնան մինչև կյանքի վերջ, բայց այնուամենայնիվ մենք այդ շրջանը տեսել ենք, ես ուզում եմ ասել, որ այդ շրջանը կար, երբ որ օրինակ Համբարձում Խաչանյանը, որին ես պաշտում եմ, որպես դերասան և գտնում եմ, որ Փայլուն դերասան էր, ինքը խաղալով Քաչնազար, Փայլուն էր խաղում, կատարյալ կատարյում է, բայց այն ու ամենայնիվ այդ շրջանում մեր ժողովուրդը մի քիչ կիրթ չէր, մի քիչ անկիրթ է, և երեխաները, որ հետևից բղավում էին, Քաչնազար, Քաչնազար, դե բնականաբար ինքը բոլոր բղավոցի վրա չպտի շուր գար, ինքը անտեսում էր, դա չէ շուր գալիս, ու երեխաները, որպեսի իրավուշադրությունը գրավեր, ոչ թե վատ բան էին անում, պարզապես իրավուշադրություն էին, քարով խփում էին իրան, ինքը հուզված, լաց եղած, լաց լինելով տուն էր մտնում, լաց էր լինում նրանից, որ ինչ անդաստիրյակ են երեխեքը, ու վիրավորում էր, որ այդ մասնակիտությունը, որ ինքը ընտրել է, դրա համար չի ընտրել, որ իրան քարով խփեն, բայց քարով չէին խփում իրան վատություն անելու, պարզապես ուրիշ ձևի ուշադրություն չէին կարողանում գրավեին, հասկանում եք, ինձ ճիշտ ասած, երբեք քարով չեն խփել, այդ հասկանում, այդ շատ լավ է, երևի մի քիչ ավելի զարգացած էր մեր ժողով, ես քայլում էի Սատանայի ջրաղացից հետո, Ռուբեն Հակվերդյանի Փայլուն այդ ներկայացումից հետո, որը կարծում եմ մինչև հիմա և առ այսօր համարվում է կատարյալ գործերից մեկը, երաժշտական մյուզիկլ, շնորհիվ իր երաժշտության, շնորհիվ մտածելակերպի, շնորհիվ հետաքրքիր գործեր, թարգմանությունը արել էր մայրի միջերս, Հախվերդյանի, Ռուբեն Հախվերդյանի մայրը, և Փայլուն թարգմանությունն էր, այնպես որ այնտեղ կան այնպեսի խոսքեր, որ մենք չենք մինչև այդ ընդունեք մեր հարգանքների հավաստիքը, արդեն վաղուց չենք սետը, ինքը կարողացած գրապարից օգտագործել մեր այդ խոսքերը, և այդ շատ գեղեցիկ ներկայացում էր, խոսքով հետաքրքիր էր, իսկ երաժշտությունը առ այսօր, պատկերացեք, 30-40 տարի է անցել ներկայացումից, մարդիկ կան, որոնք երգը կարող են մեն երգեր նույնիսկ, որտեվ տպավորվել է երգը, խոսքը, և այլ, և այլ, և պատկերացեք, ես էլ խաղում էի Սատանայի կերպարը, Սատանա Լյուցիուսի կերպարը, այն ներկայացում էր այսպես, վերջերս դրժոխային ակադեմիա ավարտած, առաջի կարգի Սատանա Լյուցիուս, դե հիմա պատկերացեք այդպեսի վերամբաց ներկացում, և հանկարծ հետևից բղավում են, «Արա Սատանա»! Ինքը արա չէր, երեխեքը պիտի հասկանային, արա Սատանա չէր, ինքը Սատանա էր, և ուզում եմ ասեմ, որ զարմանալիորեն ժամանակ բղավում էին դիտ երեխաները, անցավ 20-30 40 տարի մտավորապես, մտա 70
հինգ թվականին, և այդ երեխաները, որոնք հետևից զբաղվում էին սատան, արա սատանա, այսօր դրանցից շատերը մոտենում են ընձ, պարոն Քոդանջան, մինչև հիմա ես հիշում եմ այդ ներկայացումը, Փայլուն ներկայացում էր աշխարհի միջին պարտեզ, պարտեզի միջին փոքի կարվակ, ու սկսում են տեքստ ասել, լրիվ ծայրի ծայր ամբողջ տեքստ ասում են, նույնիսկ մեղեդին են երկում, այդ նշանակում է ինչքան ուժեղ էր տպավորվել իրանց մոտ, և ոչ միայն տպավորվել, ինչքան հարգանք ունեին իրանք, պարզապես են ժամանակ իրանք փոքր էին, անդաստիրակ էին, բայց աստիճանաբար գալով դաստիրակության, գալով այդ ամեն ինչին, իրենք սկսած են հասունանալ, և այդ ամբողջը սկսել են ուրիշ ձևի ընկալ։ Այդ դրա մասին եմ ես ասում, որ կյանքը գնում է առաջ, չեն կարող ասել, որ մենք ենենք, ինչ որ մենք 20-30 տարի առաջ ենք։ Գիտեք ինչ եմ ուզում հարցնել ձեզ, որևէ անձնական վիրավորանք չունենալով որևէ մեկի հանդեպ, Գագիկ Կինոսյանը մի այսպիսի արտահայտություն արեց, աշխարհին Արամ Խաչատրյան տվեցինք, մեզ Արամ Ասատրյան պահեցինք, որևէ վատ վերաբերմունք չունենալով Արամ Ասատրյանի հանդեպ, սակայն վերջերս երբ իր անունով փողոց էին ուզում կոչել և այլն կամ մյուս երկչի Արմենչիկի վաստակավոր տալը, այ խորթային միության տարիներին, մյուս Հայաստանում, նման քաղաքականություն կարող լինել, չէ՞ որ Սևակն էլ ասում է, ոչ թե արվեստն են ժողովրդի մակարդակին իջեցնում, այլ ժողովրդին են արվեստի մակարդակի բարձրացնում։ Գիտեք ինչ, ես յուրաքանչյուր մեր արվեստագետին նույն է և Արամի, Արամ Ասատրյանին և այն, ես օրինակ իր համերգին, համերգը վարել եմ, երբ որ այդ համերգին ելույթ ունեցավ Արամ Ասատրյանը և ներկայացնելուց, ես իրան ներկայացրեցի այնպես, որ հիշում եմ ինքը հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում բավականի մեծ նվեր ներվեցրած եկավ ասում, ինձ էսպես երբեք ոչ ոք չէր ներկայացել, ու շատ շնորհակալ եմ, որ դու ինձ ասեցիր, ասի ես արժանին եմ կարողանում քեզ մատուցել, որտեղ դու այնքան լուրջ մոտեցար այդ գործին, պատկերացրեք, օգտվելով այն հանգամանքից, եթե հիշում եք այն պատմությունը կար, օպերայի պատմությունը կար, որ օպերան գնաց չէր կարողանում հետ կար, ինչ-ինչ պատմություններ խանգարել է, ինչ եմ իմանում, չմանրամասնենք այդ ամեն ինչը, բայց ինքը ֆինանսապես օգնելով, որ այդ դերասանը կարողանա վերադառնալ հայրենիք, նաև խնդրել էր իրանց մի գործ կատարեն, որ ինքը երկի օպերային օրկեստրի հետ միասին, որ դա լինի շատ ավելի հետաքրքիր, շատ ավելի, ու ես զգացի, որ իսկապես ինքը ձգտում է, որ դա լինի համաշխարհային մակարդակի վրա, մարդու ձգտումն է կարևոր շատ անգամ, քանստե իր մենակ արածը, արածը այդքան առաջ երկե կարևորը, բայց նաև մարդու ձգտումը շատ ավելի կարևորը, և այդ ձգտումը ես գնահատեցի և ասեցի իր ամասին, որ ինքը անումա ավելին, քան իրանից սպասում են, ինքը ավելին ափորձում անել, դա ամենակարևոր գրավականն է յուրաքանչյուր մարդու մեջ, անել ավելին, քան քեզանից սպասում են, ու դու փորձես ավելին անել, ավելին լինել, քան նույնիսկ ուժերդ ներում են քեզ, դա ամենակարևորն է, և դրա համար ուզում եմ ասել, յուրաքանչյուր ոք իրավունք ունի մեծալվելու իր ազգի կողմից, եթե ազգի մեջ կան այնպիսի տարձեր, որոնք իրան հարգում և սիրում են, հիմա Արամին սիրում են, ինչ կա որ։ Ես դեմ չեմ, որ սիրում են, սակայն արդյոք փողոցների անվանար փոխությունը դա պետական քաղաքականություն չի, նույն ձևի մենք շատ սիրում ենք մեր հասարակությունը, որևէ մեկը չի կարող հերքել Թաթուլին, Սպիտակցի Հայկոին, բայց չեն սիրում այսօր Արամ Խաչատրյանին, դուք ինչքան էլ ինձ նշում եք, չեմ կարծում, որ չեն սիրում, եթե մենք փոխոցային հարաբերության բաժանենք, ես ձեզ ասեմ, Արմենչիկը երբ գալիս է դահլիճը լիքն է, եթե վաղը գա այնտեղ, չգիտեմ, ում ասեմ, ժամանակակից ինչ-որ տաղանդավոր ստեղծագործողներից, դասականներից, դահլիճը կարող է դատարկվել, բայց օրինակ ես գտնում Հարութ Բալյանին էլ են սիրում, հասկանալի, ես կարծում եմ, որ թերի կողմը ոչ թե մեր ժողովրդի թերի վիճակն է, այլ մատուցողի որակականը,
եթե մատուցողը կարողանա դա այնպես ներկայացնի, որ մարդիկ հասկանան, որ սա արժեք է, և այս արժեքը պիտի գնահատել և սիրել, անպայման դա կհասնի ժողովրդին։ Մենք ոչ միշտավոր կարողանում ենք հավուր պատշաճի գնահատել մեր մեծություններին և նրան ճիշտ ներկայացնել։ Այդ մատուցողը շատ կարևոր է։ Ես երբեմն օրինակ գտնում եմ, որ օրինակ ասեն արվեստագետների մեջ ասում են, որ շատ կարևոր է, որ մարդը օրինակ Արմեն չկեն սիրում, ինչ են սիրում, ինձ չի անհանգստացնում դա։ Պարզապես մարդիկ կարողանան ներկայացնել, թե մեր ամենամեծությունը ինչն է, և կարողանալ բացատրել, թե ինչով է դա ամենամեծը։ Եթե դու բացատրես փոքրիկին, ինքը կհասկանա։ Թե չէ, օրինակ, տեսեք, ես վերցնեմ մի հատ ծայրահեղություն։ Փոքր ժամանակ ես հլը փոքր էի, ու մեր բակ գալիս էին լարա խաղացներ, ու ես ոչ թե տաղանդավոր մարդ եմ, հանճարեղ մարդ եմ, որ դասկում է, բայց ինձ միշտ զարմացնում էր, թե ինչին ես հավաքված ժողովուրդը ավելի շատ ուշադրություն դարձնում յալանչի ասած խոսքերի, քան լարախաղացի, որ լարախաղացի գործը շատ դժվար է, ամեն մեկը չի կարող, իսկ յալանչի գործը ամեն մեկը կարող է, բայց առնվանում է, եթե լավ յալանչի է, այսինքն որ հիմար կատակն էր անում, այդ յալանչի կողքը հավաքվում է ժողովուրդը, իսկ լարախաղացի իր համար այնտեղ շատ բարդ մի թելի վրա իր բարդ գործողություններն էր անում, և եթե յալանչին լավնա, հաջողություն ունեն, եթե յալանչի լավը չէր, ամենալավ լարախաղացը կարող է հաջողություն չունենալ, այ չեն կարողանում ճիշտն ու սխալը զանազանել, դա ժողովուրդը չի մեղավոր, դա մատուցողն է մեղավոր, հասկանում եք, մենք պիտի կարողանանք մատուցենք, ես երջանիկ եմ, որ շփվել եմ փափազի հետ, և ես գտնում եմ, որ ներկայացնողը պիտի հասկացնել դա, որ փափազի նման մեծություն մենք չունեինք, պիտի անպայման բոլորս գլուխ խոնարեին, կարողանայինք իրան ամենամեծ նվերները մատուցեինք, ամեն յուրաքանչյուր պահին իր ոտքերի տակ ծաղիկներ սփրեինք, ասենք դու աստված ես, դու բան, այնուամենայնիվ այդքան չենք հասկացել։ Գիտեք ինչ, դա ինֆորմացիայի պակասն է, ես գտնում եմ, եթե ինֆորմացիան կարողանա հասանելի և ճիշտ ներկայացնի, Արամ Ասատարյանը իր տեղը կունենա, Արմենչիկը իր տեղը կունենա, Արամ Խաչատրյանը իր տեղը կունենա, ինֆորմացիայի պակաս։ Պարոն Քոթանջյան, մի փոքր վերջին հարց եմ ուզում, հա դարերի խորքից եկան։ Վերջի ասա, մի ասեք, այսօրվա վերջի ասեք, որտև ի վերջո ես կարծում եմ, որ միշտ այն ինչ որ ասում եք, այդպես էլ կատարվում է, այնպես որ վերջի հարցը մի տվեք, որտև այդ դեպքում կամ ես չեմ ունի, կամ դու չեք ունի, ես քեզ չեմ ունի, դրա համար ասեք հերթական հարցը կամ այսօրվա մեր զրույցի վերջի հարցը։ Շատ խոսեցիք սխալ ներկայացման մասին, իսկ մենք հիմնականում այսօր ոչ թե այնքան լրահոս ամփոփեցինք, այլ առհասարակ մեր կյանքը հայ ժողովրդի, դուք որևէ ձևով ուշադրություն դարձնում եք այս վերջին գործընթացների, նույնակ 1000 դրամներ են հավաքում պաշտպանության նախարարությունը, մասը բողոքում է, ասում է, անտարբեր եք, չի անհանգստացնում, թե դրանք որպես այսպես ասեմ կենսապոխում է, էական չեք, էական չի ինձ համար, բացարձակապես էական չի։ Իսկ ինչի համար եք տխրում, ուրախանում երկրում կատարվող ինչ որ բան կա, որ ձեզ ցենքից անհանգստացնում է։ Ասեմ ինչի համար եմ տխրում, ինչի, քանի որ ես թատրոնի ներկայացուցիչ եմ, այսօր ես շատ եմ տխրում մի բանի համար, որ այսօր մենք ստիպված ենք շատերս երեխիքի նորից վերադարձնել դեպի թատրոն, վերադարձնել, որտեղ իրանք թատրոնում չեն, իրանք այսօր համակարգիչում, իրանք այսօր ասած ցանկացած հեռուստատեսային հաղորդման մեջ են, բայց իրանք թատրոնում չեն, իրանք մեծ արվեստում չեն, լուրջ արվեստում չեն, այսօր լուրջ արվեստը չի կարողանում հանդիսատեսին պահի, և իր մեղքը չի, մեղքը կամաց-կամաց
ժողովրդին այլասերելու մեջ է, այ մենք կարողացել ենք ցավոք սրտի ժողովրդին բացի թողանել, մեր ձեռքից կորցնել նրա լավ լուրջ մտածելակերպը, այսօր մենք կարիք ունենք, տեսեք, սրանով վերջացնեմ, ես ուշադրություն դարձրեցի, որ ժամանակին Մոսկվայում նայում էի մի հաղորդում, որին հրավիրված էր նաև Լենկոմի ղեկավարը, և ինքը ասեց, ես հիմա, որ դուք մտահոգվում եք, հանդիսատես եւ այն եւ այն, մենք ասում ենք հանդիսատեսի անհանգստություն չունենք, որովհետեւ յուրաքանչյուր օր մի միլիոնի թե երկու միլիոնի չափ մարդ է մտնում Մոսկվա, և բնականաբար այդ մի միլիոնից այնքան մարդ կա, որոնք ուզում են անպայման Լենկո մտնեն, բայց իրանք թամաշայի ժողովուրդ են, իրանք մտնում են, մեկը մտնում է Կարաչինցևի համար, մյուսը մտնում է Լիոնևի համար, չորրորդը մտնում է չգիտեմ ինչի համար, այսինքն մարդ տեսնելու, թամաշա տեսնելու, իսկ մենք ուզում ենք մարդիկ կան, որոնք մտածելու համար են գալիս, գալիս են խորհուրդ լսելու համար, լավ հանդիսատեսի, ես կարծում եմ իր ասած խոսքերը, չնայած Մոսկվային էր վերաբերում, այսօր մենք կարող ենք ասենք Երևանի և ամբողջ Հայաստանի մասին, մենք այսօր հանդիսատեսի կարիք ունենք, որը գա խոսք լսելու համար, միտք հասկանալու համար և այդ մտքով զարգանալու համար, երկու քայլ ավելանելու համար, որովհետև մենք այսօր կարիք ունենք շատ զարգացած, շատ հասկացող, շատ գրագետ հանդիսատեսի, որը ինքը կծնի հասկացող, գրագետ և շատ բան ասող թատրոն։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ընդդիմներ, լսում էիք Թարմ ուղեղով հաղորդաշարը, տաղավարում աշխատում էր Հայկ Հիմինասյանը, իսկ հաղորդաշարի մեր այսօրվա հյուրը դերասան Ռաֆայել Քոթանջյանն էր։ Հաջողություն։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5